Հայաստանի Հանրապետության տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրս բերում, սահմանազատման և սահմանագծման գործընթացի մեկնարկը խաղաղության պայմանագրի կնքումից հետո և ոչ թե այսպես կոչված առաջ, համապատասխան Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը միջազգային չափանիշներին, հստակ քարտեզների հիման վրա համապարպակ և ոչ տեղային կերպով և երաշխավորների ներգրավմամբ։ Մենք պետք է փակենք չվերջացող պատերազմի դուռը։ Վերստին ցանկանում եմ հիշեցնել, սիրելի ժողովուրդ, անցումային կառավարության և նրա գործառույթների մասին, որովհետև այս ամբողջ ընթացքում, այս մեկ ամսվա ընթացքում անընդհատ շահարկվել, խոսվել է այդ մասին, անընդհատ քննարկվել է այս թեման, և ես այսօր որոշեցի ևս մեկ անգամ անդրադառնալ։ Անցումային կառավարությունը, որ մենք կոչել ենք հաշտության կառավարություն, պիտի գործի օրակարգային հստակ երեք ուղություններով, վեր կուսակցական սկզբունքով։ Առաջին, հաշտության կառավարությունը պետք է կազմված լինի բոլոր ունակներից, իրենց մասնագիտական վաստակով, գիտելիքներով և նվիրումով։ Ներքին հաշտության և արդարության ու արդարադատության սկզբունքի վրա։ Այստեղ ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է այսպիսի կառավարության համար գործելու ճշմարտության և արդարության առաջնորդության, մերժելով եսակենտրոնությունը, երեսպաշտությունը, ամբարտավանությունը, սեփական գերակայությունը կամ ինքնահավան բացառիկությունը, պատեհապաշտությունը, անպատասխանատվությունը, անհագ իշխանատենչությունը և այլն, և այլն։ Երկրորդ, արտաքին հարաբերություններում իրական խաղաղության առանց հակաների հայկական օրակարգով, որի մասին քիչ վերը արդեն խոսեցին։ Երրորդ, սահմանված ժամկետներում արտահերթ կամ հերթական ընտրությունների նախապատրաստում և անցկացում առանց հավակնություն ունենալու մասնակցելու այդ ընտրություններին, ազատ և թափանցիկ միջավայր և մեկնարկային արդարություն ապահովելով անխտիր բոլոր քաղաքական ուժերի համար։